քվեարկությունը, բայց մեր քաղաքական թիմի առաջնորդը վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, եւ բնական է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի տեխնացուն միանշանակ 100%-ով վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, այստեղ երկրորդ կարծիք չի կա։ Արդյունքներով 100%։ Ես արդյունքների վերաբերյալ վստահության որևէ բան չեմ կարող ասել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական առաջնորդը Նիկոլ Փաշինյանն է եւ ոչ այլ հարց։ Այսինքն այլ ընտրանքներ չկան, որ ինչ որ սցենարի դեպքում, ասենք Նիկոլ Փաշինյանը այլ ընտրանք առհասարակ չի դիտարկում այլ տեխնիկ։ Ինչ սցենար։ Ինչ օրինակ։ Իրավահաջորդը 38 հոգի անցածինը չէ։ Իրավահաջորդ։ Մենք թագավորական երկրներում չենք ապրում, այս Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի կուսակցությունը չի, որ իրավահաջորդներ ստեղծվեն։ Կուսակցությունում մի րոպե պատասխանեմ։ Կուսակցությունում մեր արդար ազնիվ, թափանցիկ մրցապայքարի համար ստեղծված են բոլոր հնարավորությունները։ Եվ այս ես հարցի եմ պատասխանում, հեսա ձեզ հարցի հնարավորություն կտամ։ Եվ այս մթնոլորտում բնականաբար յուրաքանչյուրն ունի իր քաղաքական վարկանիշը բարձրացնելու շատ լավ հնարավորություն։ Եվ եւս մեկ անգամ վերահաստատելով քաղաքացիական պայմանագիր։ Ուրեմն վարչապետի տեխնացուն Նիկոլ Փաշինյանն է։ Վարկանիշը ինչպես է։ Իմ վարկանիշը գնահատվում է մեր պատվիրակների քվեարկությամբ եւ ես շատ շնորհակալ եմ նրանց բարձր վստահության քվեի համար։ Որ համարի ներքո եք պատկերացնում ձեզ, օրինակ 30-նակում կլինեք, թե ուրախ կլինեմ, որ լինեմ, այս պահին ռեյտինգային քվեարկությամբ 30-րդն եմ, ինչի համար շատ հպարտ եմ եւ շնորհակալ եմ մեր պատվիրակների տված վստահության քվեի համար։ Լսում եմ ձեզ, ասացիք ինչ որ ընտրակ երթիկի մասին եք խոսում, ապա հրապարակումներ եղել, որ ընտրությունները քվեներսում գեղեցիկներում են եղել։ Ինչ հրապարակումների մասին, նա խոսքը չլինի հրապարակ օրաթերթի հրապարակումների։ Ոչ մի հրապարակ։ Սուտ են այդ հրապարակումները, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին ընտրությունները անցնում են գեր թափանցիկ մթնոլորտում եւ որևէ խախտումներ չեն արձանագրվել։ Եթե դուք նկատի ունեք նախորդ վարչության ընտրության վերահաշվարկը, ապա մենք բազմիցս ենք դրա մասին խոսել եւ զարմանում եմ, որ դուք դեռ հարցնում եք եւ ձևակերպում եք դա որպես ընտրակերտիկ։ Դա եղել է ներողություն հարցի եմ պատասխանում։ Եղել են տեխնիկական խնդիրներ, քանի որ առաջին անգամ մենք ուրեմն փորձում էինք թվային տեխնոլոգիաների միջոցով կիրառմամբ ուրեմն հաշվարկն իրականացնել եւ եւս մեկ անգամ հաշվել ենք, որ բոլորս հանգիստ լինենք, վստահ լինենք, որ սարքը ամեն բան ճիշտ է հաշվել, այդքան բան է, որևէ խախտման մասին խոսք անգամ գնալ չի կարող։ Մենք մի քաղաքական ուժ ենք, որը Հայաստանում վերացրել է ընտրակաշառքը, ընտրությունների կեղծման գործընթացը եւ մեր ներքին ընտրություններն առավել քան մաքուր եւ թափանցիկ են անցնում։ Լսում եմ։ Իսկ այդ չափորոշիչները, հա, լավի ու վատի օրինակ մոկտին քվեարկեք ու մոկտին ոչ, ո՞նց է, այսպես յուրաքանչյուր մարդ իր սեփական ֆիլտրներն ունի։ Ես չափում եմ եւ օրինակ քաղաքական գործունեությունը, քաղաքական հասարակական գործունեությունը եւ թիմի ներսում կատարված աշխատանքները, որովհետեւ ոչ միայն մենք հանրային գործունեություն ենք ծավալում, օրինակ թիմի ներսում յուրաքանչյուրս կուսակցական աշխատանք ենք իրականացնում, որը տեսանելի չի դրսի համար, բայց կուսակցականների համար տեսանելի է, հենց դրանով էլ չափում ենք։ Որտեղ ընդդիմախոսները ասում են, սա ոչ թե այսպես քվեարկությամբ, հա, ցուցակը Նիկոլ Փաշինյանի սիրելիների ու ոչ սիրելիների ցուցակն է։ Դե տեսեք, ընդդիմությունը իր արշինով է չափում ամեն ինչ, հարգելիներս։ Պրոցեսը տեսնում եք, բաց թափանցիկ մենք հրապարակային քարոզարշավ ենք իրականացնում, պատվիրակները մտնում են փակ գաղտնի ուրեմն ռեժիմով ընտրություն են իրականացնում եւ այստեղ հնարավոր չի կանխորոշել թե ինչ կլինի եւ հնարավոր չի դասավորել սիրելիներին եւ չսիրելիներին, եթե նման մարդիկ գոյություն ունեն, կուսակցությունում վարչապետը սիրելիներ եւ չսիրելիներ չունի։ Մենք բոլորս սիրելիներ ենք բոլորիս համար, բոլորս բոլորիս վստահում ենք եւ մեկ ամուր մեծ թիմ ենք։ Պարոն Հովհաննիսյան, երեկվա միջադեպին անդրադառնանք Ալեն Սիմոնյան, այո, դուք ինչպես եք դատապարտում եք դա։ Շնորհակալ եմ, որ դուք այդ հարցը տվեցիք։ Ես չգիտեմ, խնդրում եմ առանց լրացուցիչ ռեպլիկների, էլի։ Ներողություն, ես ձեր գործընկերու հարցին եմ պատասխանում։ Ես չգիտեմ, ես էի պարոն Սիմոնյանից առաջ դուրս եկել ազգային ժողովից, թե իրենից հետո էի դուրս եկել, երբ որ ես դուրս եկա, հանդիպեցի տվյալ քաղաքացիներին, ովքեր ինձ տարբեր հարցադրումներ ներկայացրեցին, եւ ես սիրալիր բարեհամբույր պատասխանում էի բոլոր հարցերին, ինչը որ լիազորված է եւ գիտեի, որ կարող էի պատասխանել, եւ զուգահեռ կողքից մարդիկ սկսեցին մուննատ գալ, վիրավորական արտահայտություններ անել իմ հետ խոսակցության ընթացքում, չնայած ես ներողություն։ Հասկանալի չէ։ Ես խնդրում եմ ձեզ, երբ որ ես ձեր գործընկերների հարցին եմ պատասխանում, կողքից ռեպլիկներ, լրացուցիչ հարցեր մի տվեք։ Սպասեք կպատասխանեմ, կավարտեմ։
Հետո դուք ձեր հարցը կտաք։ Ինչ էի ասում ես։ Հա, ու ինչ որ վիրավորական, միգուցե բարկացած, ես չգիտեմ արդեն, բայց ես ընդհատեցի խոսակցությունը, որտեղ զգացի, եթե շարունակվի այս խոսակցությունը, ապա լավ իրավիճակ չի լինելու եւ մարդիկ ոչ տեղին արտահայտություններ էին անում, որոնց հիմնավորումը որևէ կերպ նրանք չէին կարող տալ։ Ես ներողություն խնդրեցի, ասեցի կներեք, ես այս բանին դադարեցնում եմ խոսակցությունը, որովհետեւ դուք էթիկապես ձեզ ճիշտ չեք պահում, ընդհանրապես կոռեկտության սահմաններից դուրս եք գալիս եւ հեռացա այդտեղից։ Եվ ես ենթադրում եմ, որ մի քիչ երկար մնայի, միգուցե նույն իրավիճակի մեջ ընկնե, ինչի մեջ որ ընկավ Ալեն Սիմոնյանը, ես կարծում եմ այդ մարդիկ սադրանքի են դիմել եւ ես խորհուրդ կտամ, երբ որ մենք բարեհամբույր կերպով բոլոր հարցերին պատասխանում ենք, բոլոր հնարավորությունները ստեղծում, մենք հենց զուսպել ենք, ավելի հանդուրժող պետքա լինենք, այո, եւ մենք ավելի հանդուրժող ենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, ավելի հանդուրժող ենք մենք։ Եվ պարոն Սիմոնյանը մանրամասն խոսել է դրա մասին, արդեն անդրադարձել է դրան, ես պարոն Սիմոնյանի ասացին ավելացնելու բան չունեմ։ Քանի որ դուք նշեցիք, որ ģեր թափանցիկ են անցնում ձեր գործընկերուհին հարցումն էր ոնց որ։ Բայց ես հարց չէի տվել։ Լավ, լսում եմ ձեզ։ Եթե այս թեմայի վերաբերյալ է Անտուր, ես կշարունակեմ։ Անհավանության քաղաքացիները, անհետ կրածների, հարազատները, ծնողները, պապիկները, տատիկները 6 տարի շարունակ պատկան դռները թակում են, լուրջ ունեն իրենց երեխաներից եւ արդյոք իրենց էմոցիոնալ վիճակը, բարկացած վիճակը դուք պաշտոնյանը չպետք է հանդուրժեք եւ այդ մարդկանց ի վերջո տակ են զեկույցը, որոնք իրենք պահանջում են։ Ի վերջո մարդիկ 6 տարի լուրջ ունեն իրենց երեխաները 44-ը պատերազմի Դա ինչ կապ ունի ձեր հարցադրման հետ անհետ կորածների իրան տեսեք հարգելի գործընկերներ, անհետ կորածների հարազատների հետ մշտական կապ կա եւ նրանց հետ մշտական աշխատանք կա իրականացվում։ Ինչ վերաբերում է մեր կողմից հանդուրժողականությանը եւ այլն, մենք առավել քան հանդուրժող ենք եւ առավել քան հոգատար ենք անհետ կորած մեր հայրենակիցների հարազատների նկատմամբ եւ նրանց հետ հարաբերություններում, ինչպես նաեւ մեր զոհված հայրենակիցների հարազատների, ծնողների հանդեպ եւ նրանց հետ հարաբերությունը։ Սա անհերքելի է։ Կարող են լինել տարբեր մարդիկ, որ դժգոհ մնան process-ներից եւ չի կարող գոհ մնալ մի հարազատ, մի ծնող գործընթացից, երբ որ իր երեխան անհետ կորել է։ Ինքը չի կարող, կյանքում ինքը գոհ չի մնալու որևէ process-ից։ Ես չեմ պատկերացնում աշխարհում որևէ մի իրավիճակ, երբ որ անհետ կորած երեխային գտնելուց բացի որևէ այլ բան ասեն ծնողին, ինքը գոհ մնա։ Չի կարող նման բան տեղի ունենալ աշխարհի վրա։ Եվ խորը ցավով ենք մենք սա արձանագրում, բայց ժողովուրդ ջան, մենք հասկանում ենք, չէ՞ ինչա տեղի ունեցել։ Պարոն Հովհաննիսյան, Եվ մենք ամեն բան անում ենք այդ ծնողներին եւ հոգեբանական, եւ ընկերական, եւ պետական աջակցություն տալու համար որքան որ կարող ենք եւ որքան որ հնարավոր։ Եվ մենք դա անում ենք։ Ժողովուրդ ջան, մենք խոսում ենք անհետ կորածների մասին, անհետ կորած կատեգորիան նշանակում է, որ ոչ մեկ չգիտի նրա գտնվելու վայրը եւ որտեսությունը։ Հիմա դուք եկել ասում եք, մարդիկ չգիտեն, ողջ են։ Անհետ կորած են, որտեղից իմանան։ Որտեղի ժողովուրդ ջան, անհետ կորած են, ո՞նց իմանան մարդիկ։ Ձեր տված հարցի պատասխան ես չեմ հասկանում, ինչ հարց եք տալիս։ Անհետ կորած արտամիջը։ Հովհաննիսյան, իրավապահ մարմինները խաբել են։ Հարգելի գործընկերներ, ներողություն, բայց խոսափողով հարցրեք, որ ձեր հարցն է գոնե լսեն, իմ պատասխանը հասկանալի լինի։ 6 տարի շարունակ մարդիկ ասում են խաբված են, իրավապահները խաբել են իրենց, բարբերաբար ասում են աշխատանքներ են իրականացում, ծնողները ինքնակամ են անգամ գնացել համապատասխան փաստեր գտել, իրավապահների ներկայացրել, բարբերաբար կրկնում են։ Հիմա ծնողը 6 տարի խաբվածները կարող է եւ վիրավորի հայրը, բայց ի պատասխան պաշտոնյայից ստանա հայոյանք։ Որևէ մեկին չի կարող վիրավորել անկախ նրա կարգավիճակից։ Ով ուզում է ինքը լինի։ Ով ուզում է լինի։ Եկեք սա ֆիքսենք։ Չկա որևէ կարգավիճակ, որը թույլ է տալիս մարդուն սեռական բնույթի հայոյանքներ հնչեցնել դիմացինի հասցեին։ Նման կարգավիճակ գոյություն չունի ուղղակի։ Եթե կարելի էր հասկանալ, թող հասկանային։ Ես հիմա չեմ ուզում բանալ։ Դուք շատ լավ կհասկանաք։ Ես նոր դա էի ասում, չկա որևէ պատասխան, որ կարելի է տալ անհետ կորածի ծնողին կամ զոհվածի ծնողին եւ ինքը գոհ հեռանա։ Չկա դες պատասխան, որտեղ մարդը երեխա կորցրել։
Հարազատակորցրել։ Սիմոնյանն այդ մարդկանց բազմաթիվ լսել է, ես խնդրում եմ արդեն պատասխանեցի։ Լավ, ժողովուրդ ջան, հիմա դուք երկուսով նույն լրատվամիջոցն եք ներկայացնում, անարդար է ձեր գործընկերի նկատմամբ, ես լսում եմ ձեր հարցը։ Լիլիթ, լսում եմ ձեզ։ Պարոն Հովհաննիսյան, գնալով ոնց որ տեսնում ենք մինչև ընտրություններ այս տեսակ սադրանքները ավելանում են, ձեր կոչը հատկապես այն մարդկանց, որոնք ձեր համակիցները չեն, որոնք չգիտեմ, ակամայից կամ դիտավորյալ մասնակցում մտնում են այդ ամենի մեջ եւ իրավապահների անելիքը։ Նախ ես ուզում եմ ասեմ, որ չկա մի հարց, որի պատասխանը մենք չունենք։ Կարող է այդ հարցի պատասխանը գոհացուցիչ չլինի, բավարար չլինի, կիսատ լինի, դեռևս ամբողջական չլինի, բայց չկա որևէ հարց, որի պատասխանը մենք չունենք եւ որևէ հարց, որից մենք խուսափում ենք։ Ինչ վերաբերում է նրա նման իրավիճակներին, ես ամբողջությամբ հասկանում եմ, ելի եմ կրկնում հուզական, զայրացած, կորուստ ունեցած վիճակում գտնվող մեր հայրենակիցներին։ Եվ նրանց խնդրում եմ ուղղակի մնալ կոռեկտության, էթիկայի սահմաններում, որովհետև մենք մեր կողմից ամեն բան անում ենք, հանդիպումներ են կազմակերպվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Ադրբեջանում պահվող մեր հայրենակիցների հետ կապված ամենօրյա աշխատանք է տեղի ունենում եւ մենք տեսնում ենք, որ վերադառնում են ոչ մեր ուզած ձևով, ոչ մեր ուզած ժամանակին, ոչ մեր ուզած քանակով, բայց մենք աշխատում ենք դրա ուղղությամբ եւ խաղաղությունն ամրացնում ենք, որ այլ ավելի հեշտ լուծվեն նման խնդիրները, որովհետեւ նաեւ անետ կորածների հետ կապված հարցերը ավելի հեշտ է քննարկել եւ հողի վրա աշխատանք իրականացնել, երբ որ կա խաղաղություն եւ կա միջավայր, որտեղ հնարավոր է առանց կրակոցների եւ առանց լարվածության միմյանց հետ հարցեր լուծել եւ ուրեմն խնդիրներ լուծել եւ այլն եւ այդպես շարունակ։ Պարոն Հովհաննիսյան, ներողություն Նիվազյան, հա։ Երևի պատասխանեցի, հա, ձեր հարցին։ Ուղղակի խնդրանքս մեր հայրենակիցներին, անգամ բոլոր այն հայրենակիցներին, ովքեր ունեն ընդդիմադիր հայացքներ։ Ես խնդրում եմ բոլորին հնարավորինս լավ ուսումնասիրել, լսել բոլորին եւ ելնել ճշմարտությունից, եւ որովհետեւ ճշմարտությունը այսօր ես կարծում շատ հեշտ է գտնել ամենատարբեր հարցերի վերաբերյալ, էլի ժողովուրդ։ Իրավապահները, երբ որ այդ մարդկանց օրինակ հարբած մարդուն վերցնում տանում են ոստիկանության բաժին, սկսում են ձեզ մեղադրել, որ դուք ահա ռեպրեսիաներ եք անում եւ այս մասում։ Ռեպրեսիան ո՞րն է, մեր ռեպրեսիան ո՞րն է, որ Սամվել Կարապետյանյանց ավտոբուսը հարբած բարորդ է քշում կամ տարբեր տեղերում արգելված նյութեր են միմյանց փոխանցում կամ դրա վերաբերյալ առնվազն կասկածներ կան իրավապահների մոտ, ինչ կա, այսինքն ստեղ ելով պետք է արվի։ Ես լսում եմ ձեզ։ Դուք քանի որ դուք փոխանցումների մասին խոսեցիք ուժեղ Հայաստանի համապատասխան ճանաչողների, դուք հիշում եք, ես կառավարության հարց ու պատասխանի ժամանակ վստահ եմ տեսել եք պարոն Հովհաննիսյան, անձամբ թուղթ էի ներկայացրել, դուք կարող եք դատի եք տվել, բայց ես ոստիկանության եւ քննչական կոմիտեի այս մակուլատուրան, ինչպես վարչապետն է նշել, իրավապահ մարմինները այս մակուլատուրան ստուգում են։ Պարոն Հովհաննիսյան, ձեր մեքենայից հայտնաբերվել էր 0.24 դեղնականանչավուն, այո, զանգված։ Դուք ստում եք։ Ոչ, քննչական կոմիտե, ես ո՞նց եմ ստում։ Ուրեմն քննչական կոմիտեին ներողություն, ես հենց հիմա ներողություն, ստոպ։ Ես դիմել եմ դատարան ձեր այս հայտարարության վերաբերյալ եւ դուք եւս մեկ անգամ նույն հայտարարությունն անում եք եւ իմ փաստաբանները այս ձեր հայտարարությունը ներողություն, ես քննչական ես խոսում եմ, դուք չեք կարող փաստեր ունենալ մի բանի վերաբերյալ, որը սուտ է արգելիս։ Դուք հերքում եք, որ ձեր մեքենայի դեղնականանչավուն ես ոչ միայն հերքում եմ, ես դες դատի եմ տվել ձեր այդ արտահայտության համար, ես դες խնդրում եմ։ Քննչականի դատի տվեք, հաստատել են երկու մարմին, հաստատել են պարոն Հովհաննիսյան։ Երկու Հայաստանի Հարցերից դուք ստում եք։ Հրապարակեք։ Եթե դուք չհրապարակեք, այն սուտ եք ասում։ Սուտ եք ասում։ Ես դες ոստիկանությունը կարող եք։ Ես հենց հիմա Կարծիք կարդաք, պարոն Հովհաննիսյան, որ մենք էլ տեսանք։ Դուք չեք կներեք այդ 0.24 դեղնականանչավունը ձեր։ Այստեղ գրածա, որ իմ մեքենայի մեջից բան է հայտնաբերված։ Այստեղ տես նախադասություն կա։ Ձեր ընկեր միասին։ Այստեղ ներողություն, թողեք, չէ, թողեք։ Այստեղ գրածա, որ ուրեմն ապօրինի թմրամիջոց պահելու կասկածանքով բերման են ենթարկվել ԱՀ-ն եւ ԳՍ-ն։ Այո, ԱՀ-ն դուք եք։ ԱՀ-ն, շատ լավ։ ԱՀ-ն դուք չեք, խնդրում եմ հենց այստեղ ես դες հարց եմ տա, ԱՀ-ն ես եմ։ Եվ մի րոպե շարունակում ենք։ Հիմա ես շատ բարի պարոն Հովհաննիսյան։ Եվս մեկ անգամ փաստում եմ, որ դուք ստում եք եւ ձեր լրատվամիջոցը տարիներ շարունակ իմ անվան հետեսում հեռախոսներ։ Խնդրեմ։
տարիներ շարունակ իմ անվան հետ կապված ես կիսա չթողեցի։ Բաժնում Այդտեղ կա գրած, որ մեքենայի մեջ բան հայտնաբերվել։ Մեքենայի մեջ էլ հայտնաբերվել է այս Ուրա որ գրած է, ստում եք դուք հենց հիմա էկրանների առաջ։ Դուք էկրանների, ժողովուրդ նայեք, էկրանների առաջ ժողովուրդ օրաթերթի երկու լրագրողները հենց նոր ստեցին, ասում են ձեր մեքենայի մեջ այստեղ տես նախադասություն չկա։ ոստիկանությունն ա Խնդրեմ, տվել, ես կտամ դուք նաև կարդացեք, քննչականը։ դուք կարդացեք որպես անաչառ լրատվամիջոց։ Կա այստեղ նման բան։ Խնդրում եմ կամերաները պահեք եւ ապացուցեք, թե ինչպես են ժողովուրդ օրաթերթի լրագրողները ստում։ Պարոն Հովհաննիսյանի պատասխան ձեր 140223 թվականի գրության տրամադրում ենք ՀՀՆԳՆ ոստիկանության Երևան քաղաքի վարչության պատասխանը 28/11/2017 թվականին ԱՀ-ին եւ ԳՍ-ին ապօրինի թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով բերման են ենթարկվել ՀՀ ոստիկանության Քանաքերձեի բաժին 05/12/2017 թվականի ՀՀ քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ եւ նախապատրաստված նյութերն ուղարկվել են ՀՀԿ Երևան քաղաքի քննչական վարչության Քանաքերձեի վարչական շրջանի քննչական բաժին։ Պարոն Հովհաննիսյան, բայց այստեղ նշվում է, որ ԱՀ-ին եւ ԳՍ-ին ապօրինի թմրամիջոց Չէ, մի րոպե, լրագրողներ ջան, հիմա մի րոպե, սա ձեր հեռախոսներ հիշում եմ կվերադարձնեմ։ Հիմա հարցս ձեզ։ Դուք պնդում եք անում, որի մեքենայի մեջից ինչ որ բանը հայտնաբերվել։ Դուք պնդում եք անում, որի մեքենայի մեջից ինչ որ բանը հայտնաբերվել այս հրապարակման հիման վրա։ Դուք ստում եք, որտեվ այս հրապարակման մեջ նման բան չկա։ Մեքենան է ձեր։ Ներողություն։ Չէ, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, թմրանյութը հայտնաբերվել է։ Այո։ Մի միջավայրում, մի անձի կողմից, որը ԳՍ-ն է, եւ ինձ վրա որևէ գործ չի հարուցվել, կարճվել է։ Ինչ կապ ունի ով ում է եղել, դուք հիմա փորձում եք։ Խնդրում եմ էկրանի առաջ ասեք հանրապետական կուսակցության որ կարկառուն ներկայացուցի զանգի միջնորդության արդյունքում ձեր գործը Ես մի պատմություն պատմեմ, Մի հատ կլռեք պատմեմ։ Մի հատ լռեք եւ լսեք ինչ եմ ասում։ Ես ձեր լրատվամիջոցին շատ եմ սիրում, շատ ճակերտների մեջ։ Եվ դրա համար հիմա լռեք եւ լսեք ինչ եմ ձեզ ասում ես։ Ուրեմն 2016 թվականին ՊՊՑ գնդի գրավման ժամանակ ես միակ լրագրողն եմ, ով մտել էր ՊՊՑ գունդ։ Ես շատ եմ ուզում երկար ժամանակ ուզում եմ այս պատմությունը պատմեի։ Ուրեմն ՊՊՑ գնդից զանգեցին հանձնվելու ժամանակ մտել եք, հանձնվելու պահին դուք այդտեղ կանգնած ասում են այո։ Վիտալի Մի րոպե սուսեք։ Վիտալի Ժողով, ես կընդհատեմ այս զրույցը։ ՊՊՑ գնդի հանձնվելու ժամանակ ՊՊՑ գնդի ներկայացուցիչները ձեր օպերատորին ասեք թող իրան հավաք պահի հենց հիմա, թե չէ Ինքը նորմալ հասկացանք։ Ուրեմն հանձնվելու ժամանակ Վարժան Ավետիսյանը կապ էր հաստատել Ազատություն ռադիոկայանի եւ առաջին եմ լրատվականի հետ։ Ազատություն ռադիոկայանը չգնաց, որովհետեւ իրենց կանոնադրությամբ աբեկչական էին որակվում այդ գործողությունները եւ այլն, թույլ չտվեցին ազատության ներկայացուցիչներն այստեղ են։ Եվ առաջին էմի օպերատորը եւ լրագրողը հանձինս ինձ, իդեմս ինձ գնացինք եւ Արթուր Վանեցյանի ուղեկցությամբ, ով համակարգում էր այդտեղ այդ process-ները, մտանք եւ այլն ձայնագրեցին Վարժան Ավետիսյանը շատ երկար կամերայի առաջ կանգնեց խոսած, երբ որ դուք հիմա մանգա գտնեք, կտեսնեք, որ բացառապես առաջին էմի լոգոներով են այդ նյութերը, որտեղ մենակ մենք ենք դա նկարել։ Հետո դուրս եկանք, ինձ նստեցրեցին ոստիկանական ավտոմեքենա, տարան Վլադիմիր Գասպարյանի մոտ, որտեղ Սերյան Օհանյանն էր, իրանց ախանիկներն էին Նասկի մականունով եւ այլն եւ այդպես շարունակ։ Ինձ ասացին չիպը տուր, մոնտաժենք, ես ասացի չիպը չեմ տալու մոնտաժեք, որովհետև կամ ես տեղից դուրս եմ գալու եւ ասեմ, որ դուք չիպը մոնտաժել եք, կամ ես գնում եմ սա ոնց որ նկարել եմ, այդպես ուղիղ եթեր տամ։ Եվ ուրեմն, եւ այս միջադեպից հետո ես դուրս եկա, տարա ոնց որ նկարել էի, այտենց տվեցի եւ երբ որ ես հայտնվեցի ոչ ճիշտ վայրում, ոչ ճիշտ մարդկանց հետ, եւ ձեր նշած միջադեպը տեղի ունեցավ, երբ որ մարդիկ իմացան, որ ես նույնն լրագրողն եմ, ինձ վրա քրեական գործ արեցին, ձեր ասած հանրապետականները։ Բախ չի գրում հաղորդում տալիս իրաց։ Մի րոպե, սպասեք։ Եվ այդտեղ քրեական գործը հարուցվեց, բայց որ հանրապետականներն ուզեին ինձ
ուրեմն ինչ որ մի բան անեին, պատկերացնում եք ինչ կանեին ընդդիմադիր լրագրողին։ Եթե մի հատ հիմք լիներ, քանի որ հիմք չկար, գործը կարճվել է, դուք էլ կես տեղեկատվություն եք տար, մի րոպե, լրեք ավարտեմ։ Եվ երբ որ դուք սկսեցիք այդ դեպքի վերաբերյալ տարիներ շարունակ իմ անձը փորձել պախարակել, կապել կեղտոտ բաների հետ, այս դեպքով, որի հետ ես բացարձակ կապ չունեմ, երբ որ արդեն դուք հասակ են աստիճանի, որ ուղիղ տեքստով սկսեցիք գրել կեղծ սուտ տեղեկություն, որի մեքենայի մեջ արգելված բաներ են, մի րոպե ավարտեմ, արգելված բաներ են գտել։ Ես դες հիմա դատի եմ տվել դրա համար։ Ես հանդիպենք դատարանում, նենց որ ես դες խնդրում եմ, եւ ձեզանից պահանջում եմ մնալ լրագրողական էթիկայի տիրույթում եւ վեճի առարկայի վերաբերյալ հրապարակումներ, գրառումներ, նոր զրպարտչական եւ վիրավորական նյութեր չգրել, քանի դեռ գործը գտնվում է դատարանում, մենք իրավական պետություն ենք եւ մենք իրար հետ դատարանում կզրուցենք դրա մասին։ Եվ բոլորը կտեսնեն, որ ժողովուրդ օրաթերթը տարիներ շարունակ սուտ եւ կեղծ նյութեր է հրապարակում իմ անձը պախարակելու համար, բայց ձեր գործընկերները հիմա խանգարում են ինձ եւ ես գնում եմ։ Կատարում եմ։ Այ հենց հիմա ինձ պետք է նաեւ էս հարցը, ես շնորհակալ եմ, այսօր դուք նվերներա ոնից տալիս եք։ Էլի սուտ եք խոսում դուք ախր։ Նման բան վճռի մեջ չկա։ Նման բան չկա, որ ազգային ժողովի ամբիոնից։ Դուք էլի ստում եք, ախր հասկանում եք, դուք չեք տիրապետում ձեր տիրապետում, քրեական է նախաձեռնել, որ սուտ լիներ քրեական Կարելի է։ Ուրեմն մի վարքան, բայց ես սխալ բան եմ բացել։ Բայց պարոն Ավինյաններ մնաց ընդդեմ։ Գալիս է։ Ինձ պետք է որ այս հարցը դուք ինձ տալիս եք, բայց չեմ կարող։ Բայց չեք շփվում ինձ։ Դուք չեք շփվում։ Ես ազգային ժողովից դուրս եք անել դուք եւ այլ Հոնջարյան քննչականի քննչական կոմիտեն։ Դուք հաստատեցիք դրա ամբողջ 24-ն է կա, պարոն Հովհաննիսյան, դա փաստերի վրա հիմնված է։ Դա մենք պատրաստ եք։